Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, կարծում եմ մի փոքր տարօրինակ է ինձ լուրերի տաղավարից դուրս տեսնելը, սակայն այսօր մեր ամանորյա թողարկմանը հնարավորություն ունեմ ձեզ ներկայանալու մի փոքր այլ ձևաչափով։ Մենք այսօր գտնվում ենք դիզայներ Ալիսա Հարությունյանի նորաձևության տանը, որտեղ նրա հետ միասին ձեզ կներկայացնենք 2024 թվականի նորաձևության վերջին տենդենսները։ Ողջույն Ալիսա։ Ողջույն Մարի ջան։ Նորաձևության մասին խոսում են բոլորը, մարդկանց մի մասը ամենայն լրջությամբ հետևում է նորաձևությանը, ծանոթ է վերջին տենդենսներին, գիտի բոլոր դիզայներներին եւ նրանց աշխատանքները, մի մասն էլ սկզբունքորեն դեմ է գնում նորաձևությանը կամ պարզապես չի հետաքրքրվում դրանով։ Ալիսա, ինչ է իրականում նորաձևությունը եւ արդյոք պետք է փորձել միշտ լինել նորաձև եւ թրենդային։ Այո, Մարի ջան, պետք է լինել միշտ նորաձև եւ թրենդային, հատկապես աղջիկների կանանց մասին է խոսքս, գեղեցիկ լինելը կարծում եմ դա պարտադիր փաստ է նորաձևության մեջ, ես փորձում եմ ամեն ինչ անել, որ շատ գեղեցիկ կարողանամ ներկայացնեմ, որպեսզի իմ հաճախորդները շնորհակալ եւ գոհ լինեն, հա, ինձանից այսպես ասած, դեռ ինչ որ խնդիրներ չի եղել եւ ամեն ինչ շատ լավ է։ Դուք արդեն ունեք, ես այսպես տեսել եմ, դուք շատ ունեք հավատարիմ հաճախորդներ, այսպես ասած, եւ նրանք սիրում եւ գնահատում են ձեր աշխատանքը։ Այո, շատ երկար տարիներ աշխատում ենք եւ լինում են դեպքեր եւ միասին ենք ստեղծագործում եւ դետալներ ենք փոխում, ամեն ինչ, որ շատ գեղեցիկ ստացվի։ Այսօր նորաձևության աշխարհում շատ ակտուալ է ունիսեքս ոճը։ Մի օր կանայք որոշեցին, որ պետք է հավասարվեն տղամարդկանց եւ հագան նրանց հագուստները եւ այդպիսով դարձավ ակտուալ շատ, այսպես ասած, oversize տարբերակով վերնաշապիկներն ու տաբատները։ Արդյոք դրանք ակտուալ կլինեն նաեւ գալիք տարում։ Ճիշտն ասած, իմ կարծիքով ցավոք սրտի, որ oversize կին տղամարդ հագուստները շատ խառնվել են իրար։ Բայց ինչևէ, աշխարհը առաջ է գնում եւ ակտուալ այո կլինի, որտեվ հիմա մեր ճանաչված դիզայներները եւս թողարկում են կոլեկցիաներ, հավաքածուներ, որ ավելի շատ ակտուալ է casual-ը։ Տարբեր Այսինքն ամենօրյա ոճը։ Ամենօրյա ոճը։ Կուտյուրեները դե իհարկե ավելի շատ ակտուալ է քարիկներով, իրենց աքսեսուարներով, բայց հիմնականում շատ ճանաչված դիզայներները նախագծել են ավելի շուտ, այսպես ասեմ, casual կոլեկցիաները, թիշերտներ, ֆուտբոլկաներ, ցածր ջինսեր, ջինսե տաբատներ, մեկ էլ ահա որ ակտուալ է տղամարդու պիջակը կանացի, որ կինը կարողանա կրի։ Լայն ուսերով, գեղեցիկ ու ինչ-որ աքսեսուարներով։ Աքսեսուարները ինչ-որ չափով շեղում է։ Լրացնում։ Հա, շեղում է, ինչ-որ տղամարդուց բերում է ինչ-որ մասի, տարբերում դեպի կանանց։ Նորաձևության մասին կարելի է խոսել անվերջ, իսկ ինչն է ակտուալ այսօր, ինչ անել, եթե այս տարվա նորաձևությունը կամ գույները այնքան էլ չեն համապատասխանում ձեր ներքինին կամ արտաքինին, այդպիսի տարբերակներ նույնպես լինում են։ Այո, իհարկե լինում են, բայց ամեն դեպքում 24 թիվը ի հոգուտ մեզ է, ոնց այսպես ասած, որովհետև ակտուալ է ահա որ շատ 24 թիվը դա դրակոնի, հա, տարի է գալիս, այո, հիմնականում ասոցացված է, որ վիշապը ավելի շատ յարկի գույներ է, չէ, ինքը ավելի զանազան։ Այսօր ես Ալիսա Հարությունյանի հեղինակած, այսպես ասած, հագուստով եմ եւ ընտրել եմ հենց կանաչ գույնը, կարծում եմ շատ ակտուալ եւ թրենդային է հաջորդ տարի։ Հատկապես ամանորյա գիշերին կանաչը շատ ակտուալ է ու հիմնականում անցնեմ են հարցի պատասխանին, որ ավելի շատ ակտուալ է եւս սև գույնը, եթե ոչ ոք չգտնի իր մեջ գույն չհասկանա, չուզենա կրի գիշերվա ընթացքում ամանորյա, կարող է կրել սևը։ Սևը այս տարի տրենդի մեջ է շատ, մեկ էլ շատ հետաքրքիր փաստ, որ ծիրանագույնի բոլոր երանգները
հենց մեր հայկական ծիրանագույնի բոլոր երանգները ակտուալ են, հատկապես ավելի բաց, այս տարի մի քիչ ավելի բնության գույներն են ավելի ակտուալ, կանաչ, բաց, ալգայի գույնը, հիմնականում ծիրանագույնի բոլոր աջանքները, ծառի ճյուղերի աջանքները, կարիճնիվին, փայտի, ավելի շատ փայտային երանգներ եւ ծիրանագույնն ամենաշատ ակտուալը էլի։ Կարծում եմ միշտ պետք է հետևել սեփական արտաքինին, քանզի խնամված լինելու յուրաքանչյուր փորձ ողջունելի է, բայց երբեմն այսպես կուրորեն, որ հետևում ենք նորաձևությանը, մոռանում ենք սեփական եսի մասին։ Արդյոք ճիշտ է այդպես կուրորեն եւ ինքնամոռաց տրվել նորաձևությանը։ Կարծում եմ ինքնամոռաց եւ կուրորեն պետք չի տրվել, ամեն մարդ պետք է կրի այն, ինչը որ իրեն ավելի շատ համապատասխան է։ Նորաձևությանը հետևելը դա չի նշանակում, որ պետքա կրի այնպիսի մի բան, որ դա նորաձև է, բայց իրեն չի սազում։ Կան այսպիսի տենդենսներ հագնվելու անատոմիա, հա, այսպես ավելի մանրակրկիտ ասեմ, ամեն մարդ պետքա իր կազմվածքին համապատասխան հագնի։ Եթե մի զգեստը ստեղծվել է, որ պետքա կրի տարբեր կազմվածքով կանայք, պետքա ավելի շատ ճիշտ կարված եւ ձևված լինի, որ կարողանան ներկայացնել ավելի գեղեցիկ։ Դուք ցուցաբերում եք անհատական մոտեցում, չէ՞, յուրաքանչյուր հաճախորդին եւ կախված կազմվածքից խորհուրդ եք տալիս, թե այո, սա նորաձև է, սա թրենդային է, բայց ճիշտ է ձեր պարագայում ընտրել այս տարբերակը։ Արդյոք հաճախորդները, այսպես ասած, միանշանակ համաձայնվում են ձեզ հետ, թե փորձում են կրկին, այսպես ասած, պահել նորաձևության վերջին միտումները եւ չշեղվել դրանցից։ Մենք նորաձևության վերջին միտումներով կարողանում ենք կարել եւ ստեղծագործել զգեստը, համաձայնեցնելով հաճախորդին, որ բացատրելով, որ ավելի կարեւոր է որոշակի դետալներ կամ ինչ-որ տեղեր փոխել, որպեսզի ավելի գեղեցիկ եւ սլացիկ կազմվածք ունենա։ Շատ համաձայնվում են ու բարեհաջող է անցնում մեր ստեղծագործական միջավայրը։ Ալիսա, փորձենք ամփոփենք 2023 թվականը ինչպիսին էր այն ձեզ համար։ 2023 թվականը շատ բարեհաջող ավարտվեց, բայց շատ ծանր էր իրականում։ Մենք քուրիկիս հետ վաղեմի նպատակ ենք ունեցել մեր բիզնեսը սկսելու համար, գնել մեր սեփական տարածքը, որպեսզի մեր նորաձևության տունը մենք մեր սրտով կարողանանք ձևափոխենք, ձևավորենք եւ մի խոսքով ուզում ենք մենք մեր տարածքը ունենանք եւ դա ի կատարածվեց։ Դրա համար համարում եմ բարեհաջող, չեմ հիշում ավելի դժվար օրերը։ Շատ լավ, մենք այսօր ի դեպ գտնվում ենք այդտեղ եւ ի սրտե շնորհավորում ենք ձեզ այդ ձեռքբերումի համար։ Իսկ վերջում ինչ խորհուրդ կտաս հագնել ամանորյա գիշերը եւ որ գույներին է պետք նախապատվություն տալ։ Նախապատվություն կարող եմ տալ հիմնականում կարմիր գույնին, կարմիրը շատ ակտուալ է եւ նորաձև է, կարմիրը, եթե գույներից մարդիկ չեն խուսափում, հա, ավելի կարող են հագնել կարմիրը, ծիրանագույնի ավելի վառ երանգը, կապույտի երկնագույնի ավելի տոքսիկ գույն կա, ավելի երանգը, ավելի հագեցած։ Մենք մեր ֆոտոսեսիայում կազմակերպելու ենք հենց այդ պատը, այդ երանգն է լինելու, ինձ թվում է կտեսնեք։ Մեկ էլ եթե գույների խնդիր կարող են ունենան մարդիկ, որ չուզենան շատ գունավոր լինեն, կարող են կրել ամեն դեպքում հաստատ սև գույն, սև փայլուն, սև ոսկե գույն, ավելի դա էլ է ակտուալ։ Ես նկատել եմ, որ վերջին շրջանում շատ ակտուալ է նաև այդ փայլուն, այսպես ասած, քարիկներով զգեստները երեկոյան եւ այս տարի շատ նորաձև է։ Ինչ կասես այդ մասին։ Աքսեսուարները ինձ համար միշտ նորաձև են, չեմ կարողանում բաժանվել ես աքսեսուարներից, որտեվ իրենք միշտ հիմնականում լրացնում են զգեստի վերջնական տեսքը։ Ու հիմնականում իմ հավաքածուն ամեն դեպքում
վզկապներով, ինչ որ աքսեսուարներով։ Այո, ես այսօր նույնպես այսպես ընտրել եմ գեղեցիկ տարբերակ։ Այդ ձեռքի աշխատանքները հիմնականում քուրիկս է անում ու շատ գեղեցիկ ստացվում է։ Մենք լրացնում ենք մեկս մեկին։ Շատերը կարծում են, որ նորաձև հագուստը ընդգծում է մարդու անհատականությունը, բայց երբեմն էլ այն պարզապես դարձնում է մարդկանց միմյանց շատ նման։ Այսպիսով պետք է հետևել նորաձևությանը եւ փորձել, այսպես ասած, չկորցնել սեփական եսը այդ նորաձևության մեծ աշխարհում։ Շնորհակալություն Ալիսա ինձ այսօր հյուրընկալելու եւ հետաքրքիր զրույցի համար, իսկ մենք կշարունակենք արդեն տաղավարում։ Ես եմ շնորհակալ, Մարի ջան։